Սոցոլոգների լաբորատորիան այդպես ակնհայտորեն չի երևում։ Դուք չեք տեսնում մեր սեղաններին որոշակի գործիքներ, մենք գործիքները տանում ենք մեր մտքում և մենք ինքներս դիտակետ ենք։ Իմ մասնակցության նկատմամբ հետաքրքրությունը ավելի վաղ է առաջացել, քան ես պատկերացրել եմ, թե ինչ մասնագետ եմ լինելու։ Դա սկսվեց հոգեբանությանը վերաբերող գրականությունից, որը մեր տանը տեղադրված էր գրականության շարքում։ Զիգմունդ Ֆրոյդ, Կարլ Գուստավ Յունգ, կոլեկտիվ հիշողություն, կոլեկտիվ գիտակցություն, ինչ է սա, ինչի մասին է սա։ Ու այդտեղից սկսվեց իմ փնտրտուքը ոչ թե մասնագիտության, այլ այդ հարցերի շուրջ։ Ու դա ինձ ավելի ու ավելի հետաքրքրում էր։ Բայց քանի որ սովորական դպրոցական էի, նաև մտածում էի, իսկ ինչ մասնագիտություն են ընտրում իմ ընկերները, և ընկերներիցս շատերը տնտեսագետ էին ցանկանում դառնալ։ Ու ես էլ այդպես հոսքի հետ մտածում էի, որ տնտեսագիտությունն էլ է հասարակության մասին, հասարակագիտությունը, միգուցե ես այդպես դիմեմ տնտեսագիտական համալսարան։ Մայրս տեսնելով հետաքրքրություններս, անդադ պնդում էր, որ դու արդեն հետաքրքրված ես հոգեբանությամբ և սոցիոլոգիայով, դու ընդհանրապես փոքրուց հարցնում ես, իսկ ինչու համար է սա, ինչու համար է նա, ինչ է դա տալիս մարդուն։ Մորս լսելով, ես երկրորդ հայտով դիմեցի սոցիոլոգիայի ֆակուլտետ Երևան պետական համալսարանի։ Սոցիոլոգիան պարզվեց շատ ավելին է, քան ես կարող էի պատկերացնել։ Փաստորեն հոգեբանությունից անդին կար նաև փիլիսոփայություն, կար նաև սոցիալական աշխատանք, այնտեղ կային հարակից և տնտեսագիտություն, և տվյալագիտություն, և վիճակագրություն, և մաթեմատիկա, և հասարակագիտություն, և հումանիտար գիտությունների այդ ամբողջ խառնուրդը ինձ տրվեց առաջին կուրսից։ Ինձ ամենաշատը հետաքրքրում էր կրթությունը, ու ես երկրորդ կուրսից աշխատանքներում իմ անձնական հետազոտություններում իրականացրել եմ կրթության ուսումնասիրություններ, և դա ինձ դրթեց մագիստրատուրան որոշում կայացնել, ձեռք բերել նաև երկրորդ մասնագիտություն, որը կոչվում է կրթություն։ Այդ մասնագիտությունը ես յուրացնում եմ սոցիոլոգիային զուգահեռ, ես համարում եմ այն իմ սոցիոլոգիական աշխարհայացքի ավելի շատ տեղայնացում ուրիշ միջդիսցիպլինար գիտության մեջ։ Երբ որոշեցի նաև ձեռք բերել երկրորդ մասնագիտությունը, այն է կրթությունը, փնտրում էի աշխարհում դպրոցներ, որտեղ կան արդեն կայացած ուսուցիչների կրթության կամ կրթության հայեցակարգման դպրոցներ, ու սկսեցի նայել համալսարաններ, հանդիպեցի տարբեր ծրագրերի, և ամենաշատը հավանեցի Օքսվորդի համալսարանի կրթության ֆակուլտետի մոտեցումը կրթությանը, որը խիստ հասարակագիտական էր։ Ես հասկանում էի, որ տանելով իմ հետ սոցիոլոգիական մեթոդաբանական գիտելիքը այդ ֆակուլտետ և սերտելով նոր մասնագիտությունը կամ նոր գիտությունը, կստանամ այն, ինչին ձգտում եմ։ Եվ այդպես սկսվեց իմ ճանապարհը նաև արտասահմանյան բուհեր, նաև միջազգային գիտական հանրության հետ աշխատանքներ, և պիտի ասեմ, որ հեշտ չէր 13 տարվա լոկալ Երևանի պետական համալսարանի կրթությամբ հայտնվել խիստ պրագմատիկ, խիստ մրցակցային Օքսվորդյան միջավայրում շատ բարդ էր։ Դրանից հետո ես 5 տարի անընդհատ սովորում էի այն, ինչ 1 տարում ինձ տվեցին այնտեղ։ Սոցիոլոգների լաբորատորիան այդպես ակնհայտորեն չի երևում, դուք չեք տեսնում մեր սեղաններին որոշակի գործիքներ, մենք գործիքները տանում ենք մեր մտքում և մենք ինքներս դիտակետ ենք։ Մենք դառնում ենք դիտակետ, մենք սկսում ենք նայել հասարակությանը, նայել ինքներս մեր վարքին, ռեֆլեքսիվ լինել, ամեն ինչ վերլուծել, նույնիսկ այդպիսի ախտորոշում կա 24 ժամյա սոցիոլոգի, և սկսում ես նույնիսկ պայքարել դրա հետ, որպեսզի կարողանաս բալանս պահել կյանքի և մասնագիտական աշխատանքի միջև։ Կրթության բացահայտման իմ ճանապարհը շարունակվեց հետո մի քանի տարի հետո, երբ ես արդեն որոշել էի, թե որ ուղղությամբ եմ ուզում հետազոտեմ կրթությունը, այն է ֆենոմենոլոգիական ուղղությամբ, ես գնացի Ալֆրեդ Շուցի հետքերով, իր բուհը Վիեննայի համալսարանն է։
Եվ Վիեննայի համալսարան դիմեցի իմ ֆենոմենոլոգիական կրթության հետազոտության գաղափարով ու հիմա դեռ շարունակում եմ ուսումնասիրել ուսանողների խորհրդատվության երևույթը, ինչպես է այն ուղղորդում ուսանողներին իրենց կարիերայի հարցում, անձնային աճի հարցում, ու ես ընդհանրապես հետաքրքրված եմ նրանով, թե ինչպես է մարդը աճում, անձնային աճը ինչպես է տեղի ունենում կրթության միջոցով, եւ ես կրթությունը չեմ դիտարկում որպես ֆորմալ միայն կրթություն, այլ ես հավատում եմ, որ մենք ամեն պահի սովորում ենք եւ դա իմ կյանքի անձնական, այդպես սուբյեկտիվ կարգախոսն է, ես դա եմ ապրել։ Անձնական հետազոտություններում այդպես է ստացվել, որ ֆիքսվել եմ գենդերային ուսումնասիրությունների անձնական մոտիվացիայի, կարիերայի եւ բարձրագույն կրթության հիմնախնդիրների շուրջ, բայց իմ ֆիքսվածությունը չի գալիս խնդիրները առաջին հերթին վերցնելով որպես մեկնակետ, այլ որպես ֆենոմենոլոգ դու դիտարկում ես